Սկսենք նրանից, որ հետաքրքիր բան առաջանում։ Այդ ոնց է ստացվում, որ այսքան դուք հիշեք, այդ Ջալալի վիրավորումից այսքան ժամանակաշրջանը այսքան խորհրդավորության շղաչ, սկսած անգամ դեպքից, անգամ դեպքը չի բացահայտվել, դուք հասկացեք, սա շատ հետաքրքիր բան է։ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի ղեկավարը, Գերագույն գլխավոր հրամանատարը ո՞ր դեպք խոցվել և ո՞նց։ Հասարակ հարց է, չէ՞, առաջին հայացքից թվում։ Ինչ է տեղի ունեցել ըստ էության։ Կասեք մեկը։ Մեկ պաշտոնական տեղեկատվության ինչ մեքենան խոցվել էր։ Ուրեմն մեքենան, երբ որ խոցված լինի, մեքենան, դու գիտեք, որ մեքենան ունի կրիշ, տանիկ, մի քիչ սխալ է մեքենայի դեպքում։ Եթե դուք տեսնեք այդ կադրը, կհասկանաք, որ մեքենան ընդհանրապես չի խոցվել ատակին ներթափանցմամբ։ Մեքենայի վրա աշխատել է ուրիշ պայթունավտանգ տեխնիկա, ու հիմա երկրորդ հարց է առաջանում, արդյոք մեջն է եղել, թե ոչ։ Որովհետև լրատվամիջոցներով անգամ լրահոսով գնաց, որ կաբինետի մեջ էլ է մի անգամ մտել, ինքը դա չի եղել։ Կարաք հանդեք նայեք, հետաքրքիր հարց։ Ձեր վարկածելու՞մ է։ Ես վարկածներ չեմ թելադրում, ես ընդամենը, դե գիտեք, ես ընդհանրապես չեմ հասկանում նման գործերից, ընդամենը ասում եմ իմ կարծիքը, մյուս ասեմ, Ջալալ Հարությունյանի գործը չբացահայտված, պաշտոնապես, որ իրականում խոցվելա, թե պայթեցվելա, իսկ պայթեցվելա արդեն նոր խնդիրները առաջացնելու Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության հատուկ ծառայությունների կողմից, առնվազն բան եմ ասում, որովհետև նման խոցում չի կարա լինի, բեսպիլոտիկը չի կարա տենց խփի, այդ մեքենան այդ վիճակում լինի, դե մենք ոչ չենք հասկանում, չենք տեսել, դրա համար ենք էլի սենց դեպի կարծիքներ հայտնենք մեկ-մեկ։ Փորձագիտական, հիմա ասես փորձագիտական, կասեն դու պայթունատեխնիկական փորձագետ չես, ուրա դիպլոմատ, օրենքի տարը, այն որ ասում էին, օրենքի տարը, մեր ոստիկանին անգամ պետք չի կրթություն, այ ստուցա գալիս, սաղ պրոբլեմը։ Դրանից հետո պատերազմի ավարտել չեմ ուզում ասեմ, դա պատերազմի ավարտ չէ, պատերազմը շարունակվում է։ Նոյեմբերի 9-ի համար։ Կլսեք, դավաճանության այդ, չգիտեմ, այդ պատպիսկի տակ, այն որ սաղին բռնել են տալի, էլի, այսպես մի հատ հասկացողություն կա, որ ցուցմունքով տուն են պահում։ Դրանից 12 օր առաջ նշանակում են մի հատ հրամանատարի, ում ես ճանաչում եմ անձամբ և ինձ բախտ է վիճակվել ճանաչել անձամբ, ես կյանքում իր հետ չեմ ծառայել։ Ես բայց այդ հոկտեմբերյան դեպքերի զարգացումների ժամանակ երկու օր ԵՖ գլխավոր շտաբում խնդիր էինք կատարում, խնդիր էինք ստանում, ինքնասաղ արել ու ես զարմացածի այդ մարդու գիտելիքների վրա։ Ու ես սխալ բան չեմ արել, որ այդ մարդուն ներկայացրել եմ ոնց որ կա, բայց խիպտի չներկայացնեմ ոնց որ կա, որ նա Շուշին հանձն է, Միքայել Արզումանյանը Շուշին հանձն է, լավ տեսականով են ընդունենք, ճիշտ եք խոսում, բա վարչապետից հարցեր չկա հարցնելու, բա դու էիր ասում, արդյոք մեզ պետք էր ես դժգույն ու դժբախտ քաղաքը, ազգային ժողովի ամբիոնից էիր խոսում, Միշիկով էր արա Շուշի հանձն էր, եթե դու չէ էլ տվե արդեն, Միշիկով էր, Արեն Քարությունյան կանյած Ղազան չեցոց եկեղեցու դեմ ասում էր, 5 կիլոմետր է մնացել, եթե Շուշին ընկնի, ես ինձ գլխից կխփեմ, դու կուսի չեք, 6 անգամ խփել է, չի մերը, խոսացել է և ասում է, այսօրվա Արցախի Հանրապետության նախագահ, Գերագույն գլխավոր հրամանատար, որ Նիկոլաս Վեր, կասկացում եք, որ ես Գերագույն գլխավոր հրամանատար եմ, այս պոզիցիայով էլ նա է խոսում, բա ասում է Շուշին ընկնի, ես ինձ գլխից կխփեմ, երկուսն էլ մեռած են, գիտեք, մենք ոչ ունենք Արցախի նախագահ, ոչ է երկրի վարչապետ, հիշում եք ես խոսակցություն, բա ինչին եք ուզում հավատանք, Միշիկն է հանձն է Շուշին, իմ կյանքի մեջ այդ մարդուն տեսել եմ երկու օր, երկու օրն է 24 ժամ չէ, մտել եմ, կարան հանեն անցագրերը, ոնց է մտել գլխավոր շտաբ, ո՞ր ժամին, այդ մի վարկյան է, ասո բեաձիլ, մի վարկյանում կհանի,
Ո՞րտեղ ինչ խնդիր եմ։ Էդի մի վարկյանը ավել չէ։ Ու դուք էսօր խոսում եք որ Շուշին հանձնելա։ Երեկել Ռուսաստանում Վլադիվաստոկի թե ո՞րտեղ ասում է քրեական գործ կհարուցված եւ հանձնողին ես եմ Շուշին հանձնել։ Ես խոսք եմ տվել, քանի որ ձեր լրատվական շրջին հայվանք չեմ տալու։ Հետս հանձնել, անկեղծ ասեմ, հորս կանա որեք։ Խնդրում եմ ձեզ, հորս կանա, հետս հանձնել, ինքը չի հանձնել, ինքը բաբշե բանակի հետ կապ չունի, ինքես երկրի հետ կապ չունի, ոչ գերագույն գլխա, այն գերագույն գլխա, ուրեմն կասկածում եք գերա, իշմ եք ոնց էլ խոսում պատերազմի ժամանակ, այ կլենդ, դուսկի փողոցում քեզ թաղայինը չի բռնե, փոքր տարիքում, փոքր ժամանակաշրջանում, ախպերական, փակեք ես դուրը, փոքր ժամանակ, մանավանդ գյուղական համայնքներում հնարավոր է փոքր տղեկը պլանել ծխեն, ինչ կա, այսօր եկի թիվարշի դեմքերն են պլանը մենակ, ճպը ճպը, դաժե դրան թաղայինը չի բռնե, գիտեք ֆի, ընես բոզը աղը, իսկ բոզը էտի քֆուտ չի, որ թաղայինը դաժե չի եկե դրակում, հասկանում եք էսի ովա, ու եկելա դարելա մեր երկրի ղեկավար, ոչ փողոցն է հասկանում, ոչ բանակն է հասկանում, ոչ պատերազմն է հասկանում։ Երկու օր ինձ ասում է կասկածներ ունի, որ քաղաքական դրդապատճառներ են ունեցել որոշ ուժեր, ինքը գալիս է այդ համոզման, երեք այդպես էր ասում, որ եղել են ուժեր, որոնք քաղաքական դրդապատճառներ են ունեցել, որպեսզի իրավիճակը լինի այնպես։ Ընդունենք տենց է, ընդունենք տենց է, ես բացառիկ մարդ եմ, ամենայն պատասխանատվության եմ ասում, եւ բանը, ուրեմն Միքայել Համբարձումյանը, որ այդ ժամանակ ազգային անվտանգության ծառայության պետի ժամանակավոր պաշտոնակատարն է, դա կարա հաստատի, ասեք խի։ Ես ինձ տրվել էր հատուկ հեռախոս, դա ոչ մեկ չի կարա հեքի։ Ես հատուկ հեռախոսով մշտապես կապ եմ պաշտպանել Նարի Սարգսյանի հետ ու վիրա ակաժներն ու ունքերն, այդի հերս չէր բերել տվել, այդի տվել են, ասում էին Նիկոլի դեմ բանա գնում, երկիրը հանձնվում, ասում է ես չեմ տա, ասում է ես խեք տվես հեռախոսը, ասում էին դու տես որտեղ խնդիր կա, դու մենակ կրի սրանց, ինչ խնդիր կա, զանգի ասաս թե խոչընդոտ կա, թո հիմա ազգային անվտանգության ծառայությանը, դա արդեն քրեական գործով ասում, պիլինգացիան արել է, ցուցմունքները վերցրել է, որ հրամանատարները ինչ են արել, ճպը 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 ճպը, էլ չեմ ծավալվում, մի հատ մարդն եմ եղել, եթե երկրորդին էլ են տվել, ես չգիտեմ, բայց Նիկոլետ ես համագործակցություն չեմ, պատերազմը սկսել է 20 թվականին, հիշեք դա, 17 թվականին Նիկոլի կապված գործով, Երդաշինքի գործով, Շիշբրնողի գործով, մի հատ մարդն եմ հանրապետությունում, որ Նիկոլը որպես վարչապետ եկեմ դեմ ցուսմունք է տալի դատան, հիշում եք, երկրորդ մարդու տեսել է գոգա ցուսմունք տա, դա ես եմ մենակ, ու այդ ժամանակ պատերազմից, բան ասում եմ, էսի ասում է, վաներ կա, բան, ասում եմ, էս ինչ տեղի ինձ տանգերա պետք, էս ինչ տեղի ինձ էս ա պետք, սաղ պիլինգացիաները կա, ոչ մի հատ չի լուծվել, ոչ մի հատ, երբ որ հոկտեմբերի 15-ին ինձ կալանավորեցին, ինձ խմբով բերին, Երևան, Հայաստան բերեցին, դադիվանքից, ընդեի կագեբեն բերեց, դադիվանքում Հայաստանի ազգանից դիմավորեց բերեցին, ամենաթեժ, եվ որ հիմա դոգին խոտ են տվել, ասում են նայեք, իրան զինաթափել են, բայց ձերի զենքերը նայեք, այո, ես ուժեղ զենքերում եմ կրել, որ մինչև մսաղեմ ու իրանց հերը անիծել են, որ ինչ կա, բայց զինաթափման ժամանակ ես զենք եմ ունեցել, Բարդուր Աղաբեկյանը զինաթափեց Չերես ԱԱԾ-ը ու Դավիթ Մանուկյանը, ասեց բաոբյեկտներից հիմա ասեց խնդիր կատես, օբյեկտներս կպայթեն, բա հիմա այդ օբյեկտները քո մոտ է, Արտուր Աղաբեկյան, թե թուրքերի, ես ինչ խաղ էի կոպշի տալի, ասում ես խնդիրը ստե է, ես զինամթերքն ա պետք, ես զենքն ա պետք, սաղատ կազային գալի, սաղ պիլինգացով, քրեական գործերով անցնում ավ, սաղ ֆիքսված է, հեռախոսազանգերը իմ համարից Նարի Սարգսյանի համարին, ես գիտեմ, դուք կասկածում եք, որ ես խոսացել եմ հանրապետության վարչապետի թիվ առաջի օգնական հետ ու դա չի ձայնագրվել, պատերազմի գործողությունների ծավալման շրջանում, դե թո հատկացնեն քրեական վարույթ իրականացնող մարմինին, մենակ գաղտնը լսումները հանեք,
Դուք տեսեք, ես ինչեր եմ ասել, ասել եմ, արա, ես ինչ ա կատարվում, տվեք ես զենք, ես ինչ եք անում, արա, դոգն էլ, այդ դոգը, իրան չեմ արա դառնում, երեկ, մի հատ ինչ-որ թուրքի եմ միացրել, թուրքերեն լեզվով խոսացող, նայք դա, սենց աբսուրդը նայք, ասում եմ, անեխ ուզում էր մտնել մի հատ տուն, դիպուկարներին խնդրեց, որ իրեն չխփեն ինքը մտնի. Այ հիմա հրապարակայնորեն հայտարարում եմ. Այ դա հիմա արդեն ռազմական պետական գաղտնիք չի. Պատերազմի վարման ընթացքում Հադրութի շրջանում երեխեքը մտել են մի հատ տուն, որտեղ կթել են հեռախոսակապ և կապ էին դուրս եկել. Մեզ հասավ այդ հեռախոսը, մարդիկ մերը չէին խոսում. Մենք հայտնաբերեցինք քթանք այդ երեխեքիս մեկի ծնողին, ով հետագայում ին վրա կրակեց Աղաբեկյան Արտուրի զակազով, ին վրա կրակե, ես իրա կրակոցից եմ վիրավորվել, 104 մետրից, ոչ մեկ ընթաց չի տալ, հիմա Ազգային Վտանգության Ծառայության աշխատող Արցախի, Ապրես Սարգսյան, ես այդ մարդուն մենակ կարամ խոնարհաբար վերաբերվեմ, Ապրես Սարգսյանի տունը, այդ երեխեք էլ տան մեջ ենեղ, ուղակի խնդիրը նենց է դրված, որ ուծեշկա չլնի, որ որդ են, կարանանք հանենք էտ երեխեքին։ Մարտավարական խնդիր են կատարը, խնդիրը սենց է դրվել, որոշումը կարսվել Ազգային Անվտանգության գծով, տեղել Աղաբեկյան Արտուրը, Ռիժիլյովն ա տեղը, եղել Ռուստամ Օղորմացի, Սև Հովազների, Դավիթ Մանուկյանը, ասում եմ, ով կենթանի ա, ոչ կենթանի մասին չեմ խոսում, ծնողները, Արմենը, հեսա կլսեն, այն Կոմիտասի Լյովին, լեգենդար են տղու, պապան ու հոպարը, այդ զորդները թե, մարտավարական խնդիրը կազմակերպեցինք, որ երկու իրեք ուղությամբ լոժնի մարդ սկսվի, հիմնական ճեղման ուղությունը իմ հետախոզությունը հանի, չտվեցին ոչ մի տեխնիկա, ոչ մի տեխնիկա, ասեցին ստարյադները պակասումը, ասի լավ, վաղը կարանք անենք, բայց խնդիր իմ վրա է դրված, իմ ստորաբաժանան վրա, այդ որ հենց հիմա սենց խոսում են, այ հիմա առաջ անգամ լսեք ուշադիր, ես հիմա առաջ անգամ ինչ եմ պատմում ձեզ, երբ որ Հադրութի զորամասից, զորամասից, ուրիշ ոչ մի տեղից, վերջ անգամ իմ խումն էր դուրս գալիս, մենք հիմնական խնդիր էինք կատարում, այլ արդեն ռազմական պետական խնդիր չի սա, դրա համար հրապարակային ասում եմ, Լևոն Սուրքյասյանը հենց հիմա ծանր վիրավորը, բայց ինքն էլ բանակային կողմ, իմ տեղակալները ժամանակ, երեխեքը հելան հեռախոսակապի, ասին անտառի մեջ ենք, մենք ուղղություն աննդատ խոսում ենք, ուղղություն չենք կարում ճշտենք, ինչ կատարեցի ես, գյուղում էլ մարդ չկա, Հադրութում մարդ չկա, որ գոնե բաղդիշ կեք հավաքենք, ծխային ծասկույց ստեղծենք, որ ծխի վրով հասկանանք ով որ դեա, մեկ էլ ասին, ես ինչով, մեկ էլ եկավ Անուշ Աղբեր մի հատ, Հադրութեցի, իմ անունը չտամ, դրանը չտամ Պոլին, ասաց հինգ հատ բաղդիշ կանեմ, վիդյոներս ունեմ այդ մարդ հետ խոսակցությունը, հա, հինգ հատ բաղդիշ կենքը տվես, լովին ասի լով, ես եղությունը, կրակային բանը ստեղծի, ծուխը, ծխով մենք ստեղից մտնենք, լովս ծուխը հենց միացրեց, բաղդիշկեքը վարեց, թուրքերը մտան Պոլկ, ում ես էլ քաղաքապետանի շենքի մեջ եմ, քաղաքապետանի շենքի մեջ եմ, վարչական շրջանը ես եմ, ինչ աչի գիտեմ, իրանց շենքի մեջ եմ իմ խմբով, ժալուզների չացրած նայում ենք, մտնում են, հա մտնում են, դենդել ծուխն արդեն բարձացած, հիմա ոնց հանենք, ու մատը սկսվեց, ես ժալուզները բացեցի, մատը ես հրաման տվի, կրակ, կրակ, որ հասկնաս թե զոլ կա, սենց արագ չգան, որ կարանակ, որովհետև մի անգամից հիմնական ուժեր չեն մտնում, մտնում են հետախուզական խմբեր, թո հասկանան խորամանկությունը, ռազմական խորամանկությունը, դուք պատկերացրեք այնքան կարակային խտություն էր, լովը, դուք կարակ մտեք բանը, բաց թիվին, այդ ժամանակ լովենք իրանց հետ հանել էին, բաց թիվին նետվաղ նկարում էր, բաց թիվին մտեք, հիմա նայք Հադրութը խպեք, տեսեք լովը վերևից, ոչ ա պուլիմյոտը վեկալում, ես տակ արդեն կրիվ եմ տալի, ինչ չէր կարում 20-25 մետրի վրա կրակայինից հանել, որ մենք կարնայինք դուրս գայինք,
Այսը խոսում են հադրութը տրված չի։ Երեխաներին բերկեցիք։ Չի, մենք գործողություն հոսքան ենք 16-15 հոգով, թուրք արդեն տանգերով, բեմպեներով հադրութի մեջտեղն են։ Պոլտև մտե, պոլտի մեջ ենք մենք մարդը վարել։ Այսօր պոլկի հրամանատարը նշանակվել է նոր գնդի հրամանատար, ոչ մեկ ձեն չի անում, բա եթե դոգ դու տենց նիկոլական չես, բա Յալյուն Վահան այսօր ո՞նց է նշանակվել նոր գնդի հրամանատար, հասարակալ չէ, լավ է սարը հրամանով դուս ես եկե, բա այդ տղեկին խեիք թող է տը, բա այս խեի մտ է տը դակումենտացիան վերացնելու, իմ ամենամեծ մեր գիտեք ո՞ր դեղ ես ինձ ինձ ուտում են, ես այդ դակումենտները չվերացվեցի, փագեցի վեշմեշոկներով, կողի վիրավորների տակը ուղարկեցի Հայաստան, Նալբանդյան հարուցչոցը ընդունեց դրանք, նո քրական գործեր հարուցվեց, հարց առաջանում չէ, ինչ էին դրանք մնացել դեմ, ոս կարա գնդի հրամանատարը գնդի տարածքում թողի այդքան վիրավոր ու հիվանդ տղեկ, ըմիկում, զորքա, այդ իրենց է տենց թվում, ես իրենց ոչով եմ ասում, բա դակումենտացիան, քարտեզները, ռացիաները, ի՞նչ դակումենտներ, հուշ գախնի, հուշ գախնի, սա հուշ գախնի, ինձ մարտունի 3-ից ամսի 10-ին եւ ես մարտունի 3-ին ոնց հայտնվեցի, ես հադրութում էի, ինձ Կամձի Վարուստամյան Կարենի հատուկ հրամանով ես շտաբ բունկեր շարժվեցի եւ ամսի 6-ն թե 7-ն հոկտեմբերի Ջաբրելյուսցամ խնդիր դերին, որտև թուրքերը մտել են քաշալ սարով, 154 հոգի հաշվել ենք, բայց ոչ մի տեղ չեն երևում, ես զեկուցացի, ասեցի էսի ձև չկա, սրանք ավելի շատ են, էսի մանյովրը, խնդիր դերին, որ հայտնաբերեմ ոչինչ չասնեմ, ի՞նչ հայտնաբերեմ ոչինչ չասնեմ, նախապես պլանավորեցինք հրետանի մյուսը, գնացինք, ես հասկացա արդեն, եղել ենք այդ օպերացիայի ժամանակ 8 հոգի մարդ, կապնվեցի, ասեցի ստեն, մյուսը ում են ուղարկում, Արցախի Հանրապետության փոխոստիկանապետ Վալերի Խաչատրյան, Արցախի Հանրապետության իշխան ոստիկանության բաժնի պետեր, քրեականի պետներ, բոլորը գալիս են այդտեղ, այդ գործողության գոտի, մենք զինված ենք 5, էսի գիտեք եմ ասած տեխնիկական ասում, որ ինձ լսողները հասկանան ինչ պրովոկացիա եղը, մենք ունենք 5000 փամփուշտ 545 կալիբրի ԱԿՍ, նրանք եկան 762-ով, ամեն մեկը 4 փամփշտակալ և 1 ավտոմատիկ, այսինքն 5, այսինքն ոչ հրետանի, ոչ մի բան, պատկերացնում եք, ասի կապնվի, կարան այսօր ազգային անվտանգության ծառայություն դաժե կարա հանի այդ օրվա օպերացիայի իր հեռախոսազանգը Արցախի Հանրապետության ոստիկանապետի հետ, սա գաղտնիսում են այն ժամանակ, ասի ի՞նչ էր ուզում, փամփուշներ, զենյատեսակի փոփոխություն, որ կարանանք պահենք, ոչ մի հետևակային, ոչ մի հակատանկային, ոչ մի բան չունենք, մտել ենք հետախուզություն վարելու և հայտնաբերել ենք, պետք է մարդ ընդունենք, առավոտ 5-ներ, 6-ներ անցան բացահայտ հարձակման, մարդը սկսվեց, կրակին պրծավ սա, քցին ավտոմատները գնացին, հրետանի ուզեցի, հրետանին կրակել ընդամենը 4-ը արկ, և կարողատը մի 6-7 հոգի են մեր, ավել չէ, չկար զինատեսակ, թե ցանկություն չկար, զինատեսակները հիմա էլ կա, հենց հիմա Հայաստանի Հանրապետությունում կան զինատեսակներ, որոնց մենք շատ ուժեղ տիրապետում ենք, տավեք խնդիր դրեք, տեսեք ոնց ենք պահում երկիրը, ձեզով ասում զենք չկա Հայաստանում, այսինքն ցանկություն չկա, ձեզով ասում կռվող չկա, բայց ցանկացած կամավորականի գնացեք հարցրեք, կռվելու ես, ասում արա զենքը տուրեր, տես ի՞նչ եմ անելու, այս է մեր իրական, ցանկացած կամավորականի, որ կյանքում այդ զենքն է, չի տիրապետը, մի վարկյանա, մեսենց ես ասում, այսենց մարդի վարման ընթացքում թուրքի զենք ես վերցրել, եղել եմ կյանքում դեպքեր, անկեղծ ձեզ ասեմ, ես զենքից, բայց դեպքը եղել, որ թուրքի զենք ենք վերցրել, չեմ տիրապետը, ճպը ճպը հասկանում ես, էլի այդ ինչա, թուրքի հիմա բույ կամավորականի մտեք, հարցրեք, քեզ ինչա պետք, կամավորական ինչ ասումա տվեք, կարը տենամ Հայաստանի Հանրապետության սամանը, թե կուզ հենվաղ բայրակտար չկա,
Դուք տեսեք բայրաքթարի տակ ոնց է մեր հասարակ կամավորականը, անգամ 75 տարեկան, տեսեք ոնց է պահում սահմանը։ Դες է խնդիրը։ Ինչ պրոֆեսիոնալ բանակից եք խոսում։ Ինչից եք խոսում։ Պրոֆեսիոնալ բանակ մենք արդեն ունենք, աշխարհը պիտի գա ստուտ սովորի։ Եվ ասես ուժեղ տղեկ են, ասես վազում թռնում են, բան լսեք, պատերազմի ժամանակ տենց սեքսեր չկա, գան թռնեն, ճպճպ, հանգստացեք, հանգստացեք։ Այդ ամենը ուժեղ պատրաստված խմբերի վրա մի հատ նռնակը նետում է, սաղտում գնում են տեղը, 55 տարվա պարապած է այդ մարդ։ Եթե մեկը կհակադարձի, ես կապացուցեմ, որ դա տենց է։ Ես ունեմ վիդեոներ, ես գիտեք, կյանքում մարդը չեմ վարել, նկարահանումներ չունենք։ 55 տարի պարապում է, երկու նռնակով ճպը ճպը մեր սիրո։ Բան է Ավեզյան, Շուշիի անկման համար Նիկոլ Փաշինյանը մեղադրում էր մեկ Գագիկ Ծառուկյանի խմբին, ասած մեկ Վանեցյանի, Վանեցյանի, բայց Գագիկ Ծառուկյանն ու Վանեցյանն ով են պետք է Շուշին պաշտպանեն։ Մի հատ հասարակ հարց եմ տալի ձեզ, հասարակ հարց։ Մենք պետություն ենք, թե բիսետկա ենք։ Մեր կլսեք, մենք պետություն ենք, թե բիսետկա։ Խնդրում եմ, ես կարծում եմ պետություն, ես ոչ թե կարծում եմ, ես գիտակցված համոզմունք ունեմ, հիշեք դա, ես պետություն եմ ու պետությունը ես եմ։ Թո բացագոշը հնչի, այո, պետությունը ես եմ։ Կամավորականը ով է, որ պետական բանակին, այ ես նոր եմ ես դոկտրինան դրե արդեն, այո, կամավորականը պտի լի զուգահեռ բանակին և մրցունակ, հասկանեք, պտի կրի բանակին, որ բանակն է լսի սպասիարա, ես մաստավոր պարնոտական ծառայություն ով արա, ես ռազմահասիրական հասարակական կազմակերպությունը, որ սենց ուժեղ տարեկասարկում, բայց բանակը սենց բարդակա, այո, մենք պետք է մրցունակություն ստեղծենք զուգահեռ նույն ազգի մեջ, որ բանակը զակաստա ռազմահասիրական հասարակական կազմակերպությանը, ասի քո մոտ մարզվում է մինչև բանակ գալը, գիտեք ինչ են անում, որովհետև այս տղեն ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունը անցավ գնաց, ենի Վազգեն Սարգսյան ինստիտուտ ավարտած գա, սրաչափ գիտելիք ու փորձ չունի, ասախի, որովհետև նա տեսական դեմք է ինքը, իսկ այս երեխեն 6-7 տարեկանից ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության անդամ է, գիտի զենքը, բարութի հոտը, ճղում է իրան, որ դառնա բանակային և գնում է բանակ, ինչ-որ մի հատ կլենտ տասնում, ես չեմ բոլորին դա վերաբերելի չի, ես էլ եմ այդ ինստիտուտը սովորել, ուրիշ բան եմ ասում, հիմա ուրիշ բան է, հիմա լրիվ ուրիշ բան է, ես պատերազմ եմ տեսել նոր սերնդի սպայակազմը, մի հատ հասարակ հարց եմ տալի ձեզ, չկտրեք հանգացա, մի հատ վերցրեք, հասարակ բան, ուրիշ բան չեմ խոսա հիմա, մի հատ վերցրեք ռազմաուսումնական հաստատությունները, ընդունվող, ավարտող, դուրս մնացող քանակակազմ, մաթեմատիկա է, չէ՞ դա։ Հայաստանի Հանրապետությունում 1994 թվականին ստեղծվել է, առաջինը Մոնտեմելքոնյան, հետո բացագույն ռազմական բազմապնույթ հրամանատարական ուսումը, հետո դարը Վազգեն, այ մա ցենս նայեք, դրանից առաջ ասենք մեծ մայր, փոքր մայր, հիշեք, էս կա է, մի հատ նայեք էլի, ու հիմա նայեք, ոդ ինչքան մարդ է, մենակ դիմումատու եղե, ինչքանն են կդրվե, ինչքանն են ավարտե, և ինչքան մենք չունենք այսօր, և այսօր ինչ ունենք, մենակ դա նայեք, մի հատ հարցրեք, այս տարի քանի հոգի են ընդունվել Վազգեն Սարգսյան ինստիտուտ։ Քանի հոգի են ընդունվել։ Ես տոթում կախված լուրերի 11 հոգի, մի գուցե սխալվում եմ, բայց հաստատ 1995 թվականին, երբ որ ես ընդունվելու խնդիր չէր, ես հատուկ գործող մամբեի սովորում, ես 18 տարեկան էին ժամանակ, Ազգային Անվտանգության Ծառայության կողմից հատուկ հրամանագրով գնացի սովորելու, մի տեղի վրա 900 թե 800 դիմորդ կա, մի տեղի վրա։ Բայց ո՞նց եղավ Վազգեն Սարգսյան ինստիտուտում ոստիկանական պարեկային ծառայություններ եք տեղադրել։ Արա, դա սպայական, ռազմական սպայական դարբնոցան, միլիցեք ինչ գործ ունեն։ Այսքան միլիցեք որ դուք ունեք, մեզ բավջե բանակ պետք է, չես էլի,
մեզ բանակ պետքա բաբշ, այսքան ուժեղ ոստիկաններ ունեք, անենց են մոտում 80 տարեկան պապին չես պատկերցնի, սպեսնազը պտի սկսի ոստիկանությունից, անենց են կդրտում, լսի, այդ եմ ասում, էլի հարգելիս, սպեսնազ բանակային սպեսնազ մեզ ինչին ա պետք, 80 տարեկան պապին ինաց ենց վզավոր, նենց են լղջում կծում ավտոն, բա ուր եք դուք պատերազմի ժամանակ, բա խիս ենց կրվանք, բա ուս ենց ուժեղ տղեք ունենք, բայց ինչ հեղավ իմ երկրի հետ, 16-12 կալիբրով առաջի աշխարհամարտ եմ ես համարում, անկեղծ ես մեր առաջի աշխարհամարտի ժամանակ, առաջի Արցախյան պատերազմի ժամանակ կարեցինք, այս 300-ներով ու դրոններով ու ամեն ինչով կրվանք, էդի ո՞նց ալլում, նույն ազգը չէր կրվում, կարողա չոբան քարայից են կոմ միատ նոր ազգա ստեղծված, չգիտենք։ Ասում էր, որ փորձում են պատերազմում, իրեն մեղադրում են նրա մեջ, որ իբրև թե ինքը փորձում է պատերազմում պարտությունը դնել բանակի վրա, բայց վստահեցնում էր նաև միաժամանակ, որ ինքը շահագրգիռ է, որպեսզի պարզվի, թե ինչու պարտ։ Շահագրգիռ է, 2 տարուց ավելա ասում եմ հադութովը հանձնել, ես անձամբ ասում եմ, հարցաքննվել եմ այդ գործով, կոնկրետ փաստեր ներկայացրել եմ, այս ենս բերել եմ, բա Անդրանիկ Փիլոյանին փեչով խի փագիկ, փեչով, ասելակ փեչով, չէ, շատ չեմ անում, փեչով, նա պետական դավաճանա, Տիրան Խաչատրյանի և Անդրանիկ Փիլոյանը խեստվ են մատական խաչ առաջաստիճան, Նիկոլը խելացի աշխատում, ինձ դուր ա գալի, ասեմ խի, ինձ դուր ա գալի, ճիշտ անում, քիչ անում, դա իրա ուղեղը չի, դա իրա տերերի սպես լուժբեկի ուղեղն ա, պարգև վատկում ա, փողն էլ տալիս ա, նկարում ա, այդ դրաման ոչ մեկ չի խոսում հիմա, հարավային ուղությունը, ամենամեծ պարտությունները հարավային ուղությամբ են կրել, ազգային հերոս ինչ էր տվել, մետ հասարակաց, ես իմ մասին հիմա չեմ խոսում, խնդրում եմ, ես մետ Մյատ ասեմ ձեզ բան, ես այսօր գիտեք քանի դատական գործերի մեջ եմ, ես անգամ թուղթ չունեմ, որ ես ազատամարտին մասնակցել եմ, ծիծաղալու բան եմ, չէ ձեզ ասեմ, ծիծաղալու բան եմ, չէ ասեմ ձեզի, չէ, բացես ծիծաղալով եկան հասան տեղ էլի, ես անգամ թուղթ չունեմ, որ ես պատերազմին մասնակցել եմ, գիտեք քիչ ունեմ, որովհետև հարց առաջանալու, բա որ այս մարդը մասնակցել է, եղել է հրամանատար, այս կան խնդիրակատար է, բա փաշողլի, հետը տեր կապ եմ, ես իրա այդ պրյամը կյանքիս մեջ չեմ խոսացի, ես շարանող չեմ, Նարեկ Սարգսյան, Շիշ բռնողի հարազատ աղբեր է, բա որ խնդիրներ եք լուծում այդ ժամանակ, ասում է, ես իստե չկա, ես իստե չկա, ես իստե ապետ կուսիլի տանել, մի վարկյան սպասի, մի վարկյան սպասի, Ատակ Դավթյանին, որ ես աթորով ծեցել եմ, հեստես բանյամը եմ ծեցել, գշպետին, իմ դվարովնի քրոչը։ Բա միջև հիմա Ատակ Դավթյանին ծեցել եմ մխի քրական գոտ չէ կարությում, 50 տարյա գորում եմ, չէ։ Բողոսյան հունանի պտի ոտերը լվա, ջուրը խմի, հունանը պրգեց, չէ սպանելու, պրոստ ավելի շատ էի ծեցելու, այդ կուճուլ Միշիկի օպերացիան էր, Կուճուլ Միշիկի ծրագրած օպերացիան է, պետք է կատարենք, ինձ ուղարկեցյունի, գնացի զենքերը չէին տալու է, զինամթերք է, պայթուցիկները չէին տալի, այդ ժամանակ զանգի Կուճուլ Միշիկին ասեց աղբերից, նշանակում են Արցախ, սպասի տենամ ինչ եմ անում, սաղ ձայնագրությունները կա, հեռախոսահամարները կա, բախի, այսում ջեբն եք ունկցում, այո, ես պաշտպանել եմ նման գեներալի, ես պաշտպանելու եմ, ես տեսել եմ, ես իսկ ոտ տեսել եմ, թո սաղ աշխարը հլնի իմ դեմը, պրոստը բարոյականություն չունեն, հասկանում եք, ընտանիքի սեն կպնում բան, շարումնակ եք, կտենակ ում համար ոնց կպրծնի։ Բանան ուզեմ, ոն է վերջնական նպատակ, ոնեք հիմա լուրեր են տարացվում, որ Արցախից ծանր Ասել է Արցախը պտի լինի ապա ռազմականացված, իսկ ինչ ենք թույլ տալի դա, լավ հասարակաց եմ տալի, հարգելիս, են որ աղավ Նոյանմա զենք է ուզում, հետ դու ջոգի տենց կնա զարտնա զենք ուզեցի, ինչ ճանաչելով տենց բանեք պատկերացնում,
Դուք գիտեք միչև այդ քանի մարդ է այդ կոմերից եկել, ինչ պայմանավորվածություններ են ունեցել, ես ինչքան զոհք եմ ստե հավաքել, ինչքան կաբինետներ եմ ծեծել, որ արեք այդնակ մեր խնդիրը դնենք, չտանք։ Ամեն օր էսօր եկուց, էսօր եկուց, էսօր եկուց, ես արդեն հասկացա, կծվում ենք, որովհետև չես հասցնի այդ ժամանակամիջոցում խնդիր կատարես։ Այն թուրքին, որ խոսցնում էին, արդեն ազգային անվտանգության ծառայությունը, պետք է արդեն քրեական վարույթ հարուցի, այն որ ասում ներքին անվտանգության ծառայողը ինձ դերերին հատուկ մանախին հետևելու, դե դոգի խոսակցության վաղ, ի՞նչ արեմ մանախը դա, պետական դավաճանություն, ասում պոստ էին տալ, թե մականապատում էր, ինձ ցույց կտակ երկրորդ հրամանատարին պատերազմի վարման ընթացքում, որ բացի կռվել է ականապատել էլա, բայց ես ո՞վ էի ականապատել, հասարակաց, որտեղ ականներ չկար, ականապատման ենթակա տարածքներ ականներ չկար, ես ձեզ ցույց կտամ նկար, որ դու կտենաք ականը դրած հողի վրա, ես ձեզ ցույց կտամ ու կտենաք որոնն այն նկարված դա, հակատակային ականը հողի վրա դրած, դու տեխնիկա կա մտնի, ցույց կտամ, իրացել եմ ցույց տվել, վատ բան եմ արել, որ ականապատել է, քարտեզները տվեցին, բա հետո, բայց մետ ուրիշ բան ձեզ ասեմ, տվեցին, պետական դավաճանություն չի, այդ ամեն ականի տեղադերման համար քանի տղա իր կյանքը կորցրել, մի ականը աշխատել է, մի ականը պայթել է, էդի գաղտնի բան է, էլի, հիմա չենք խոսում, հա, էդի տենց պրոստը, տենց դու պատկերացնում եք թուրքի քթի տակ, երբան ականապատում է հեշտ է, քանի տղա է գնացել տենց, քանի տենց օպերացիա հուշ գաղտնի, միջև 25 տարի, հա, բայց մենք խիտը վիկարա, գերիներից եք խոսում, բայց գերիներին բերում էիր, արդեն սկսավ կինոն, հինգատ գերի հետ տվիք, հարա բայց մի տղուց խոսացեիք, էն իմ աղբորից խոսացեիք, որ երկու օր արդեն լացում եմ, դնում նայմ, խմում եմ, ասում ես քո կյանքին մերնեմ, ընկերս, էվո 20 թուրքին ասես գնացեք բոզի տղեք, պատես տղեքից, այդ տես տղեք ազգին իրանք համանում պեջի, այդ տեսակ ինչ տղա, որ տղեն տենց է, բա ոնց է, հիմա ոտ չենք մերը քարտենք, ընգե թե պետական դավաճանենք, վիզենդերը մեզ պճասնեն, մեզ չենք կարա պճասնեն, մենք ենք պճասնում, չենք կարա, ընտանիքիս են էսօր կպնում, ինչ եմ արարա, ինչ եմ արարա, ինչ եմ արե, պետական դավաճանեմ, ինչ եմ արե, մի հատ բան ասեք, ինչ եմ արե կպնում իմ ընտանիքին, որովհետև սա հասարակական, որովհետև մանախը կարող է գժվի, գնա սաղին վերացնի, հետա քրեական գործով ծման նստի ու սենց, ասենց քրեական տարը, ես եմ քրեական տարը, բա, սրանք ասում են մանախը նստել, անգամ ինքան դեբիլ են, չեն հասկանում մետ կարևոր բան, ես նստել եմ հոկտեմբերի 27-ով ամենակարևոր վկային սպանության որպես պատվիրատու, լսեք ուշադիր, եկելա չեն որ իշխանություն, Քոչանի ժամանակ եմ ստե, չէ, ես անգամ բանտից բոլոր լրատվան միջոցների գիտ, ես 16 տարի Քոչանին Սերժին շոշ եմ հանել, չէ, ես հետի ոչ նեշի թաքցնել բանա, սաղ լրա, հելել եմ, նոր իշխանություն այք է, եթե դու կապ չունեք, խիչ եք բացում հետի, բայց բացեք, մենակ էդ իմ վերաբերելի քրեական գործը, տեսեք հոկտեմբերի 28-ը ոնց է բացվում, ես բաբշե կապ չունեմ դրա հետ, 16 տարի իմ կյանքից գնաց, ու դուք ինձ ասում եք Քոչարյանի, Սերժի, հարցը անունները չի, հասկանում եք, ես իմ սաղ կյանքը դերել եմ, ես ասում եմ, հիշում եք, ես քաղաքականություն կյանքում չեմ մտնելու, ես զինվորական եմ, ու լավ զինվորական եմ, ակա մեն թուրք երեկ, որ խոսցնում են, ասում է, լավ ա կրակում, բա դու ուրուց էի զգում լավ եմ կրակում, կաղա սրանում եմ խպել վիրա, բայց դժվար իմ կրակոցից վիրա որ չի լնում, եվիկ շեֆերն են ասել, այսի հասկանում եք ինչ ա կատարվում, ես ինչ չեմ գովում, հասկանում եք ինչ եմ ասում, այսօր անցել են մեզ, արդեն մեր ընտանիքների մակարդակներով մեզի կպնելու քաղաքականությանը, այսքան բան ասին, այսքան կֆուտվին, մի հատ նյութական, ասեք, մի հատ նյութական բան, խոստվի չէ, ընդհանրապես հայոցին տարի, հանգիս խոսում եմ, մի հատ ասեք, ինչ եմ արել, պետությանս դեմ, հայրենիքի դեմ, ինչ եմ արել, այսքան դուք դոգի տակ եք աշխատում,
դու գսեն ցանում վազում եք խոզարկությամ, դու գսեն ցանում բդն։ Արա, ում էլ արել արժանի, հետի էլի դուք եք ինֆորմացիան տվել։ Էտով է այդ ռուսախոս այդ ագենտը, որ ասում է ես այսինչ մարդն եմ, բացա այդ եք։ Այսինքն պատերազմի ժամանակ մանախը լավ արժե զրկված տարա։ Բայց ազգային անվտանգության ծառայությունը ինչի այն վրա տես մարդ նշանակի պատերազմի ժամանակ, որ պատ Հələ եթե ինձ վրա մարդ կա նշանակած, դա նշան, եթե ես 16 հոգի եմ, ասեմ 17 ենք եղել։ Ասում եմ, չէ՞, պերյամի կոնտակտի մեջ էի։ 17-ից կրակով ես չեմ տեսա։ Իմ 16-ին ես վստահում եմ իմ կյանքի պես։ Բա բաց է քրեական գործարուցեք, դոգին, բա դոգին միջազգային հետախուզում քիչ է հայտարարում։ Մալը չի վոլդիա, չէ, հասարակ բան։ Գևոր Կոստանյանին հայտարարել եք, մյուսին, բա դոգին խի միջազգային հետախուզում չեք հայտարարում։ Ասում Ֆեյբերն է իրանանում, Ֆեյբերն իրան չի ուղեկցում, չասնի, սեկյուրիթիա, երկու ալ դրամ տալիս ես, գալիս են Անուշ ախպերները, իր ասած լեզվով։ Հը, ինչ պետությունը բա պետի չ, ու սրանք իրավունք ունեն, արա մեզի կպնեն, ասում են, մեզի կպնեն անձամբ։ Մի հատ կապ կգտնենք, ասենք, մեր պատասխանը կտանք, բայց ո՞ կպնեն մեր ընտանիքներին, մեր կանանց, մեր երեխեքին, մեր մամաներին, պապուկուրերին։ Այդ թռած ոստիկան Մուսր ու Նիկոլ չկպնենք մեր տներին։ Մենք մեր կյանքն ու արժանապատվությունը դրել ենք ու հիմա դրած պահում ենք արա։ Դուք իրավունք ունեք կպնելու մեր ընտանիքներին, բան ունեք ասելու, մեզ ասեք, ասեք մանախը Դավաճանա պետական, մանախը զինվորի փողուտողա, մանախը ես իմ ովը, հարա մի հատ նենց վատ բան էլի, մի բան ասեք էլի, ու տակից դուս արեք, ասել եք ասեք, էլ մի հատ խնդրեմ, ինչ եք ուզում մանախից, խեք կպնում իմ ընտանիքին, կուճուն միշիկը, ես իմ կյանքում երկու, ասում չէ, ես այդ գեներալից ինձ հպատ, Այո, ես պարտավոր եմ պաշտպանելու նման գեներալի, ես տեսել եմ ոնց աշխատում։ Այեք հիմա տանենք մատավարական քարտեզ դնենք Նիկոլի դեմը, գերագույն գլխավոր հրամանատարնա, չէ ինքը պետք է հասկանա։ Իրան դրել է Ստալինի տեղը։ Երեխուս արև եմ երդվում, թե ինքը գիտի քարտեզ ինչա, դնենք դեմը, գերագույն գլխավոր հրամանատար պետք է նայի, հետո դու որոշումներդ կայացած ցույց տաս, ինքը վերջնական որոշում կայացնի։ Արեք տանենք դնենք դեմը, հրտենք քարտեզը սենց ա դրած, թե սենց, հրտենք կա հասկանա, թե չէ։ Կուճուն միշիկը, ինչ եք խոսում, քարտեզն էլ ոչ թե, ուրեմը մի հատ սենց պատմական դեպ ասեմ, գեներալ դեգոլի պատմությունից, երբ որ ինքը արդեն նախագահ դառնում, ասում եմ, ավի չիտայց եք գազետի, ասում եմ, ոչմը, Потому что я их пишу. Հասկանում եք։ Ինչ անի։ Մարդն է գծում դա։ Ինչը կարդա։ Հիմա գերագույն գլխավոր հրամանատար ունենք Հայաստանի Հանրապետությունում, բացի լրագրողական մուտի լովկից, լրագրողական կյանքը վատ բան չեմ վիրավորում, բացի լրագրողական մուտի լովկից, ինքը նույն մակարդակի վրա է։ Բերեք, երթվում եմ, արեք աշխարհի սաղ լրագրողները վաղը արեք, բայց նախապես չհաստատված քարտեզով, որ սովորածած չլինեն։ Տանեմ վաղը մի հատ մարտավարական քարտեզ, դնեմ, ասեմ, այս իմ ասա, գերագույն գլխավոր անտար, խնդիրը ոնց կատարենք, հետ տեսեք, ինչա, առաջի հարցը ինչա, ասելու է, էսի ջոգիլը Յանդեքսի տաքսին ոնց հետում, լսեք, նա չի հասկանում սա ինչա, ու պետությունը ղեկավարում, իսկ գիտեք ինչ գեներալներ կան, ոսին սաքս, այս սենց, ես գեներալ չեմ, էլ, Բայց գիտեք ինչ գեներալներ կան մարտական, որ սաղին փորձում են փչացնել, չի կարա։ Մենք արդեն իրեն փչացրել ենք մենակ մեր գոյությամբ։ Կտեն, ես եմ շնորհակալ։